Ինքը կդե մենք էլ բանա անկախ ազատ մարդիկ ենք, քաղաքի հարաբերություններ կա, մեծ ու պզտիկ հարաբերություններ կա, քաղաքում ապրող կա, տնող կա, վերցնող կա, վերջերս քաղաքում հայկական բան կա, մենտալիտետ կա, հայկական աբիջաներ կա, սրանք խում չեն կարող դրանցից անցնեն վերջը։ Վերջը սրանք աչքերը բացել չեն տեսել, ինձ տեսել են որպես այս քաղաքի փեղամբար, փեղամբարներից մեկը, խում դրանք չափը չեն կարող անցնի։ Վերջում դի չափի մեջ մնան դրանք, չհասկացա, հետո առիթ պիտի լինի։ Այս ամբողջ քաղաքը կառուցող մարդուն էլ են դա ով է որ էլի բան ասի։ Այս ամբողջ քաղաքը կյանքով այրունովս է սարքված այս քաղաքը, այրունովս։ Դուք հասկանում եք։ Հրեշտ հիմա այս շենքը որ տեսնում եք, այդ քաղաքապետարան, այդ ամենափրկիչ եկեղեցի, Սուրբ Նշան եկեղեցի, մանկավարժական ինստիտուտ, 17,000 բնակարան, ամբողջ թանգարաններն ու սպորտ դպրոցը, այս չհասկացանք, այս մարդուն կարող են մի քանի թափ տվող եւ մի բան ասել։ Իրենց ով պետք է չափի մեջ պահի, պարոն Ղուկասյան։ Պատրաստում եք։ Աղջիկ ջան, հիմա ձեր նպատակը ինձ կռվեցնելն է, ինչ որ ինձ վարչապետ էլ, ես լուրջ բան եմ խոսում եմ, ով պիտի չափի մեջ պահի բան, եթե խոսքեր, մեկ քիչ ավելի լուրջ բաներ ասեք, լուրջ բան։ Իրենք ամեն ինչ հայտարարում Լուրջ բան, դե իրանց հիմա եթե մեկը եթե չափից դուրս է գալիս, եթե մեկը չափից դուրս է գալիս, այրում է բոլոր, ուրեմն, կամուրջները եւ ով մացիքերս ասում է ռամկա չի թողնում, դա մեղք է։ Դա մեղք է։ Եթե մեկը չի հասկանում, որ ձերը տանում է ֆուգանի բերանը, ձեռքը ինչ կերնի, կամ մտցնում է 360 վոլտի մեջ, ինքը չի հասկանում, որ ինքը չի կարելի։ Եթե ինքը կան բանը չի հասկանում, կարելի է մարդուն մեղք կա։